Սահմանիդ կապված ես մի քիչ առաջ էլ դուրս գալուց մեկը ուրիշ լրագրողի ասացի որ մենք երեք շատ ինտենսիվ տվել ենք յուրաքանչյուր փոփոխություն իրադրության նույն ձևով շարունակելու ենք խնդրեմ մեր պաշտպանության նախարարության կայքին հետևեք մենք անընդհատ տալիս ենք տեղեկատվություն այս պահին իհարկե որևէ բան բացառել հնարավոր չէ բայց այս պահի դրությամբ եկեք գնահատենք ինչ կտանք դա խնդրում եմ ընդունեք որպես իրականություն դուք ինչ գիտեք ով է լավ տեղակայվել Մենք էլ ենք ինժեներական աշխատանքներ իրականացնում եւ երեքվա սադրանքը հենց այդ ինժեներական աշխատանքների իրականացման վայրում է։ Իսկ բախը եթե ցույց չտայինք, որ նրանք առաջ գային, այս դեպքերը ցույց տալիս։ Եթե ցույց չտայինք նրանք առաջ գային։ Խնդրեմ հետևեք պաշտոնին։ Եթե դեռ գյուղում նրանք առաջ չգային, կարող են երեքվա գործողությունները ձեռնարկել։ Պետական լրահոսին ամենակարևորություն մենք տալիս ենք։ Եվ տեղեկատվությունը բոլոր տեղեկությունները իր մեջ պարունակում է եւ մխրճվելու հետ կապված եւ չմխրճվելու հետ կապված եւ սադրանքի հետ կապված եւ նաեւ երեք ցավոք ունեցել ենք զոհեր, վիրավորներ եւ իրենց առողջական վիճակի հետ կապված ամեն ինչ մենք տվել ենք եւ շարունակել ենք նույնը չէ որ առաջ ենք թույլ տվել նրանց